Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեք նաև օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնելու մասին օրենքին։ Մասնավորապես վերջին շրջանում դատարանները, ինչպես գիտենք, օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու թույլտվություններ են տալիս, ընդ որում այդ թույլտվությունները մասսայական են։ Եվ մասնավորապես կարող եմ շեշտել վերջին ընտրությունների հետ կապված գրեթե բոլոր թեկնածուների մասով տրվել էին օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու թույլտվություններ։ Այս մասով մենք խնդիր ունենք, քանի որ նշված օրենքում նախ առհասարակ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը ասում է, որ հրախուսային խոսակցների գաղտնալուսումը վերահսկումը պետք է լինի ծայրահեղ միջոց։ Բայց ինչ ունենք մենք։ Մենք օրենքում ունենք որոշակիության խնդիր, քանի որ կոնկրետ չի կոնկրետացվում, թե որ դեպքերում պետք է դիմեն։ Ընդհանրապես նշվում է, որ եթե այլ միջոցներով հնարավոր չի եղել ստուգելու տեղեկությունները, ապա այդ պարագայում կարող են դիմել և ստանալ պատճառաբանված միջնորդություն ներկայացնել, նյութեր ներկայացնել և ստանալ թույլտվությունը։ Ինչ ունենք մենք այսօր։ Այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ հետաքննության մարմինները ընդհանրապես օպերատիվ տեղեկանք են կազմում, որտեղ նշում են, որ ստուգումներով պարզվել է, ստացվել են հետևյալ տեղեկությունները, և նշում են, որ այլ միջոցներով հնարավոր չի եղել պարզելու տեղեկությունը, խնդրում են, որպեսզի դատարանը տրամադրի թույլտվություն։ Ընդ որում ինքս ականատես եմ եղել այն գործերով, որոնցով պաշտպանություն եմ իրականացնում, երբ որ հանիրավի ակնհայտ դատարանի խափելու միջոցով փորձել են ստանալ այդ թույլտվությունները։ Օրինակ, մի դեպքում նշել են, որ անձը կասկածվում է գողություն կատարելու մեջ, մինչդեռ ընտրակաշարքի հետ կապված մեղադրանքի առաջադրված, մյուս դեպքում նշել են, որ անձը կասկածվում է թմրանյութեր իրացնելու մեջ, մինչդեռ մենք դա վերաբերում է կրկին ընդդիմադիր Դաշինքի պատգամավորության թեկնածուի, այս դեպքում մենք ունենք խնդիր, և դատարանը ընդհանրապես օպերատիվ տեղեկանքի հիման վրա սահմանափակում է անձի սահմանադրական իրավունքը։ Սա վերաբերյալ այո, ունենք վճռաբեկ դատարանի նախադեպային որոշում, սակայն դա վերաբերում է քննչական գործողության կատարման ընթացքում, մասնավորապես խուզարկություն կատարելու ընթացքում, վճռաբեկ դատարանը գտել է ԵՇԴ 0073 գործնել, եթե չեմ սխալվում, վճռաբեկ դատարանը արձանագրել էր, որ միայն օպերատիվ տվյալի հիման վրա չի կարող սահմանափակվել անձի սահմանադրական իրավունքը, տվյալ դեպքում բնականի անձեռմխելիության իրավունքը, և անհրաժեշտ էր օպերատիվ փաստական տվյալի հետ համակցությամբ ևս այլ տվյալ, որը թույլ կտար ստուգել օպերատիվ տվյալի արժանահավատությունը։ Մինչդեռ այս իրավիճակում մենք ունենք բազմաթիվ մասսայական դեպքեր, ես կարծում եմ մասնագիտական հանրույթը կվկայի, որ ընդհանրապես օպերատիվ տվյալի հիման վրա օպերատիվ տեղեկանքը ներկայացնում են, և Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատան այդ թույլտվությունը տալիս է։ Այս դեպքում դատական վերահսկողությունը կրում է ձևական և պատրանքային բնույթ, որովհետև ստացվում է, եթե հետաքննության մարմինը օպերատիվ տեղեկանքը ներկայացնում է, դատական վերահսկողությունը առարկայազրկվում է։ Ստացվում է, ինչ օպերատիվ տեղեկանք ներկայացնի, դատանը բավարարելու այդ թույլտվությունը։ Ես խնդրում եմ, որ այս մասով ևս ուշադրությունը ձեր սևեռեք, և այս մասով մենք մեծ խնդիր ունենք այսօր, որովհետև ստացվում է, ում նկատմամբ ուզում են այդ թույլտվությունը ստանում են։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Պապյան, մի հատ հանգամանք խնդրեմ, քանի որ ամեն դեպքում օպերատիվ հետախուզական գործունեության ոլորտը գաղտնիության ռեժիմն է, ուտեղ առավել կարևոր է նաև պրակտիկ փորձը, որը դուք ընդգծեցիք, կխնդրեմ ձեզանից հավելյալ, մի հատ կարելի ասել պրակտիկ իրավիճակի գրավոր նկարագիրներ, տա կամ ավելի պարզ ասած ձեր վերաքննիչ բողոքներից ինչ որ մի քաղվածք էլ որ տաք, արդեն դրանով ավելի հստակ կպատկերացնենք ուղղությունը, ևս կֆիքսենք իսկապես կարևոր ոլորտը, և առհասարակ այս ՕՀԳ-ի ոլորտի հետ կապված օպերատիվ հետախուզական գործունեության նաև տարատեսակ այլ խնդիրներ են առաջանում, որոնք կարծում եմ հնարավոր է նաև այսօր էլ դեռ քննարկենք։